Բարի երեկո, դուք դիտում եք օդրատվական ծրագրի հիմնական թողարկումը կարևորի մասին մի քանի տողով։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայտնում է նոր միջադեպի մասին, ունենք զո համաճարակցի կրակոցից։ 3 գումարած 3-ը կայացավ 5 երկրի մասնակցությամբ, Վրաստանը չմասնակցեց հարթակին։ Տեղահանված ընտանիքների խնդիրները կշարունակեն մնալ հայկական երկու պետությունների կառավարությունների ուշադրության ներքո, նախատեսվում են նոր ծրագրեր։ Հեռուստամարաթոնն ավարտվեց, դրամահավաքը շարունակվում է, արդյունքները կամփոփեն դեկտեմբերի 25-ին։ Դեկտեմբերի 10-ին ժամը 19:30-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության հարավային ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկում նախնական տվյալներով համաճարակցի կողմից արձակված կրակոցներից մահացու հրեզանային վիրավորում է ստացել ժամկետային զինծառայող շարքային Սենիկ Աշոտի Արզումանյանը։ Այդ մասին հայտնում են Պաշտպանության նախարարությունից, եւս երկու զինծառայող վիրավոր են։ Նրանց կյանքին վտանգ չի սպառնում, ընդհանում է քննություն դեպքի հանգամանքները լիարժեք պարզելու համար։ Եվս մեկ միջադեպ, որի մասին հայտնում է Արցախի Հանրապետության Սարուշենի համայնքի Facebook-յան էջը, ըստ այդմ դեկտեմբերի 10-ին եւ 11-ին Սարուշեն համայնքի բնակիչները Ամարասի հովտում իրենց պատկանող հողամասերում գյուղատնտեսական աշխատանքներ կատարելու ժամանակ ադրբեջանցիները կրակ են բացել տրակտորիստների ուղղությամբ։ Դեկտեմբերի 10-ին արձակված կրակահերթերի պատճառով վնասվել է տրակտորներից մեկի կողային հայելին։ Այսօր դեկտեմբերի 11-ի նշված տեղամասում նաև առաջ են եկել դեպի տրակտորիստներ, ինչի հետևանքով տրակտորներից մեկը մնացել է դաշտում։ Բարեբախտաբար մարդկային կորուստներ եւ վիրավորներ չկան։ Երեկ Մոսկվայում կայացել է 3 գումարած 3 հարթակի առաջին հանդիպումը, Վրաստանը չի մասնակցել, նախաձեռնողները հայտարարում են, որ նրա համար դուռը դեռ բաց են պահում։ Հանդիպանը մասնակցած Երևանի ներկայացուցիչն էլ ընդգծել է, նոր հարթակը պետք է ծառայի նոր ծրագրերին եւ ոչ թե փորձեն այլ հարթակներում արդեն քննարկվող թեմաները ներառեն։ Ավելի վաղ Երևանը հայտարարել էր, որ 3 գումարած 3 ձևաչափում արցախյան թեմատիկայով քննարկումների չի պատրաստվում։ 5 երկրի ներկայացուցիչներ ուրբաթ օրը Մոսկվայում կայացած 3+3 ձևաչափի նիստում քննարկել են համագործակցության հեռանկարները եւ տարածաշրջանում ընդհանուր սպառնալիքներին հակազդելու հեռանկարները։ Այս մասին ասվում է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության հաղորդագրության մեջ։ Ռուսաստանի դիվանագիտական գերատեսչությունում նաև նշել են, որ Վրաստանի ներկայացուցիչները, որոնք նույնպես հրավիրվել էին, ձեռնպահ են մնացել հանդիպմանը մասնակցելուց։ Հայկական կողմը ներկայացրել է Հայաստանի Հանրապետության արտգործնախարարի տեղակալ Վահե Գևորքյանը։ Մյուս պետությունները նույնպես ներկայացված էին փոխարտգործնախարարների մակարդակով։ Իրանից հանդիպմանը ներկա էր արտաքին գործերի նախարարության գլխավոր տնօրենը։ Հանդիպմանը քննարկվել են տարածաշրջանային հնարավոր համագործակցության շրջանակները, որոնք ներառել են տնտեսության, տրանսպորտի, մշակույթի եւ հումանիտար բնագավառներին վերաբերող հարցեր, նշել են հայկական դիվանագիտական գերատեսչությունում։ Վահե Գևորքյանը վերահաստատել է հայկական կողմի դիրքորոշումը, որ տարածաշրջանային խորհրդակցական հարթակի օրակարգը պետք է միտված լինի տարածաշրջանային համագործակցության փոխշահավետ եւ փոխընկալելի օրակարգի ձևավորմանը, զերծ մնալով միջազգային այլ հարթակների, այդ թվում հակամարտությունների կարգավորման մանդատ ունեցող ձևաչափերի գործունեության կրկնորդումներից։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել շարունակել խորհրդակցությունները, հիմնվելով տարածաշրջանի բոլոր երկրների իրավունքների հարգման եւ ներգրավման անհրաժեշտության վրա։ Նինա Հայրապետյան, Օր լրատվական։ Պետական նախարար Արտակ Բեգլարյանը Facebook-յան իր էջում մանրամասները ներկայացրել Հայաստանի Հանրապետության կառավարության հետ ձեռք բերած նախնական պայմանավորվածությունների մասին, մասնավորապես շարունակվելու է տեղահանվածներին ամենամսյա ֆինանսական աջակցության տրամադրման ՀՀ կառավարության գործող ծրագիրը, սակայն ժամկետների, չափի ու այլ պայմանների մասին տեղեկությունները վերջնականապես և կվերջնականացվեն և կհրապարակվեն Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից առաջիկայում։ Ավարտվում է տեղահանված վերաբնակիչների համար բնակարանային առանձին ծրագրի նախագծի լրամշակման աշխատանքները, որի շրջանակներում նրանց տրվելու է ընտրության հնարավորություն Արցախում կամ Հայաստանի Հանրապետությունում բնակարան ձեռք բերելու առումով։ Նույն ծրագրի շահառու են համարվելու նաև այն տեղահանված ընտանիքները, որոնք ունեն զոհված անդամ։ Բարելավելու են ՀՀ կառավարության գործող ծրագրերը տեղահանվածների զբաղվածության մասով։ Երեկայացավ Արցախի բարձր տեխնոլոգիաների և ռազմավարական պլանավորման կենտրոն հիմնադրամի նախաձեռնած հեռուստամարաթոնը
կանգնիր Արցախի կողքին կարկախոսով։ Բուն հերոստամարաթոնը ավելի քան 5 ժամ տևեց։ Հանգանակությունները սակայն շարունակվում են։ Կազմակերպիչները նախատեսում են արդյունքներն ամփոփել եւ ներկայացնել 15 օրից դեկտեմբերի 25-ին։ Աշխարի 4 կողմում սփռված հայերին մեկ հարթակում եւ մեկ գաղափարի շուրջ համախմբելու նպատակով բարձր տեխնոլոգիաների եւ ռազմավարական պլանավորման կենտրոն հիմնադրամի ու Արցախի հանրապետության կառավարության աջակցությամբ կազմակերպած հեռուստամարաթոնի մեկնարկը տրվեց դեկտեմբերի 10-ին ժամը 21-ին։ Այն տևեց ավելի քան 5.5 ժամ։ Լրագրողների, հաղորդավարների, օպերատորների, ռեժիսորների մի ամբողջ թիմ կարողացան Արցախի սրտից ուղիղ կապ հաստատել Մայր Հայաստանում եւ Սփյուռքում գտնվող մեր հայրենի ակիցների հետ։ Խոսվեց գյուղատնտեսության, կրթության, բժշկության, արտաքին քաղաքականության մասին։ Ներկայացվեց արվածը, թվարկվեց անելիքը։ Խոսվեց այն մասին, թե ով ինչպես ինչ ուժերով ու ճանապարներով կարող է կանգնել Արցախի կողքին։ Հեռուստամարաթոնի ավարտից հետո արձանագրեցին, որ Արցախի կողքին շատ դառն են կանգնած։ Նրանք այն նվիրյալներն են, ովքեր մտահոգված են Արցախի ճակատագրով, ներկայով, ովքեր ուզում են, որ Արցախը հայկական պահեն։ Այս 5 ժամվա ընթացքում ստացել ենք տարբեր զանգեր աշխարհի տարբեր ծայրերից. Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Ռուսաստանի Դաշնությունից, Հունաստանից, Լեհաստանից, Ավստրալիայից, Կանադայից եւ մի շարք այլ երկրներից, ինչպես նաեւ ստացել ենք առաջիկա օրերին նվիրատվություն կատարելու տարբեր բազմաթիվ խոստումներ, ինչի համար կցանկանայի շնորհակալություն հայտնել բոլոր աջակիցներին եւ աշխարհասփյուռ հայությանը։ Նվիրաբերված գումարն ուղղվելու է ահիմնադրամ կետքոմ կայքում արկա ծրագրերի կյանքի կոչմանը։ Որոշ ծրագրերի ֆինանսավորումն ավարտվել էր նախքան հեռուստամարաթոնի մեկնարկը։ Դրամահավաքը կշարունակվի ևս 15 օր։ Բարձր տեխնոլոգիաների և ռազմավարական պլանավորման կենտրոն հիմնադրամը արդյունքներն ամփոփելու է դեկտեմբերի 25-ին։ Հաշվետու նյութն այդ օրը հասանելի կլինի հիմնադրամի պաշտոնական կայքեջում։ Արմինե Պետրոսյան, Օրլարատվական։ Ազգային ինքնություն և ընտրանի նախաձեռնությունը հիմնադրվել է այս տարվա հոկտեմբերին։ Նախաձեռնության մեջ ներառված են գիտական նախաձեռնությունների կենտրոն, հասարակական կազմակերպությունը, ԱՌԱՌ հայազգային արվեստների կենտրոնը, 5,165 շարժումը, ԱՄՌՈՑ հիմնադրամը, Հայաստպետ հիմնադրամը, Որդուս ՀԿ-ն և մի շարք այլ հասարակական միավորումներ։ Այսօր Գանձասարի բարձունքում տեղի ունեցել նախաձեռնության համաժողովը Արցախում։ Ազգային ինքնություն և ընտրանի նախաձեռնությունը Արցախ է հասել համազգային մարտահրավերների վերաբերյալ ընդհանուր դեղատոմսեր մշակելու առաքելությամբ։ Նախաձեռնության Անդրանիկ համաժողովը Գանձասարի բարձունքում է գումարվել։ Մենք փորձել ենք այս նախաձեռնության շրջանակում պարզապես հասկանալ, ինչպես, ինչ ծրագրերով, պետական քաղաքականության ինչ հայեցակետերով պետք է նպաստել Արցախում ժողովրդագրության բարելավմանը։ Նպատակը նաև որ հանրային դիսկուրս ձևավորենք ազգային ինքնության, ընտրանու և ճիշտ ընտրանու և ազգային գաղափարախոսության շուրջ, որովհետև մենք ունենալով ես մեր ընթացիկ պրոբլեմները և անվտանգության խնդիրները, չենք ունեցել և չենք աշխատում նրա վրա, որ ձևավորենք այդ ազգային ինքնության և գաղափարախոսության նյութը, որի շուրջ մենք կարանք ավելի լայն համախմբում ձևավորենք հայոց աշխարհում, ընդհանրապես հայերի մեջ։ Հրճակված գլխավոր նպատակներից մեկն է աջակցել Արցախի ժողովրդագրական իրավիճակի բարելավման ուղղված պետական քաղաքականությանը, խնդիր ունենալով քննարկել առաջարկվող լուծումների գաղափարները։ Ընդհանուր ժողովրդագրական միտումները մեզ մոտ բավական բացական են վերջին տարիներին և հատկապես նախորդ տարվա պատերազմը և COVID-19 համավարակը նոր մարտահրավերներ ստեղծեցին, նրանք փաստացի ժողովրդագրական աղետներ էին։ Հիմա պետք է հասկանալ կոնկրետ ինչ փուլ է ընթանում և անցած տարվա ազդեցությամբ դա գնահատել 2020 թվականի աղետի ազդեցությամբ, և մենք ունենք հետազոտական թիմ այս պահին, որը աշխատում է այդ ուղղությամբ։ 2022 թվականի գարնանը գիտաժողովի անդամները նախատեսում են Արցախում հերթական հանդիպումը կազմակերպել, ներգրավելով երիտասարդների Հայաստանի Հանրապետությունից, Սփյուռքից և Արցախից։ Հայկ Ավանեսյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օրլրատվական։ Արցախում Ալյունալի պատերազմից մեկ տարի անց Փարիզն իր համերաշխությունն է հայտնում հայերիս, հայ-ֆրանսիական բարեկամության հերթական լուսավոր էջը բացելով մեր հարաբերությունների պատմությունում։
Փարիզում Հայաստանի էսպլանադի բացման ժամանակ ասել է Փարիզում գտնվող Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Տեղեկությունը հայտնում է ՀՀԱԳՆ-ն, հավելելով, որ արարողության ներկա եղել նաև Փարիզի քաղաքապետ Աննի Հիդալգոն։ Միրզոյանը նշել է նաև, որ Փարիզի հետ բազմադարյա հարաբերությունների պատմությունը հարստանում է ևս մեկ խորհրդանշական դրվագով Հայաստանի էսպլանադի բացման հանգամանքով, որը մեկ տարածքի մեջ է հյուրընկալելու Կոմիտաս վարդապետի Արցանը և Երևանի այգին։ 26 իտալացի խորհրդարականներ կոչ են արել ստորագրել Դրագիի կառավարության, որպեսզի այն ճնշում գործադրի Ադրբեջանի վրա ռազմագերիներին և երկրում պահվող հայ քաղաքացիական անձանց ազատ արձակելու համար։ Այս մասին տեղեկացնում է Ասկանյուս գործակալությունը։ Իտալացի խորհրդարանականները ակնկալում են, որ կառավարությունն արևելյան գործընկերության շրջանակներում Եվրոպական միություն Ադրբեջան հարաբերություններում որպես նախապայման առաջադրի նշված երկրում Լեռնային Ղարաբաղի պատերազմի հետևանքով և դրան հաջորդած ժամանակաշրջանում վերցված ռազմագերիների և քաղաքացիական անձանց ազատ արձակումը սադրիչ և ռազմատենչ ռետորաբանությունից հրաժարումը ի նպաստ կառուցողական հենքի վրա խաղաղբանակցություններում անկեղծ ներգրավվածության լուծելու համար արկախված խնդիրները իշխ Կովկասի ողջ տարածաշրջանում անվտանգության և բարգավաճման։ Այնինչ ամիսներ շարունակ ասվում էր ոչ պաշտոնապես, արդեն շրջանառվում է նաև պաշտոնապես։ Չի բացառվում, որ Ադրբեջանը կարող է դիտորդ երկիր դառնալ Եվրասիական տնտեսական միությունում։ Նման հայտարարություն է արել Ղազախստանի նախկին նախագահը։ Գաղափարը շտապել է պաշտպանել Բելարուսի նախագահը, դա սակայն դեռ չի նշանակում, թե ասվածն արդեն կատարված փաստ է։ Բայց որ սկսել են թեման ավելի բարձ շրջանառել, արդեն զգուշանալու առիթ է։ Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի պատվավոր նախագահ Ղազախստանի առաջին նախագահ Նուրսուլթան Նազարբայևը հայտարարել է, որ Ադրբեջանը կարող է դիտորդ երկիր դառնալ Եվրասիական տնտեսական միությունում։ Ես սրտանց ողջունում եմ Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորումը երկարամյա տարաձայնությունից հետո։ Կարծում եմ, որ մենք բոլորս ենք այդպես համարում։ Ընդ որում, ինչպես նախկինում էին ասում, հնարավոր եմ համարում բանակցություններ վարել Ադրբեջանի Հանրապետության հետ, որպեսզի այն նույնպես դիտորդ դառնա, ասել է Նազարբայևը բարձրագույն խորհրդի նիստում տեսակոնֆերանսի ռեժիմով։ Այս նախաձեռնությունը շտապել է պաշտպանել Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն։ Ավելի վաղ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ անհրաժեշտ է համարում ԵԱՏՄ երկրների միջև առևտրում ազգային արժույթներով հաշվարկների մասնաբաժինն ավելացնել։ Նրա խոսքով Եվրասիական ինտեգրման կարևոր ասպեկտը և ԵԱՏՄ փոխգործակցության գլխավոր չափանիշներից մեկը պետք է դառնա միության ներքին շուկայի զարգացումը։ Եվրասիական տնտեսական միությունը տնտեսական ինտեգրման միջազգային կազմակերպություն է, որի կազմում են Ռուսաստանը, Հայաստանը, Բելարուսը, Ղազախստանը և Ղրղստանը։ Դիտորդ պետությունների կարգավիճակ ունեն Մոլդովան, Ուզբեկստանը և Կուբան։ Ժամանակ առ ժամանակ տեղեկություններ են շրջանառվում, որ դիտորդի կարգավիճակի է ձգտում նաև Ադրբեջանը։ Ըստ տեղեկությունների, դա կասեցնում է Երևանը։ Նինա Հայրապետյան, Օր Լրատվական։ Արցախի Հանրապետության Մարտունու շրջանի Մարտունի համայնքում ամփոփվել են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրության արդյունքները։ Նախնական տվյալներով համայնքի ղեկավարը ընտրվել Ազնավուր Սաղյանը։ Մարտունու ընտրական 3 տեղամասերում գրանցված 4050 ընտրողներից 1299 կամ ընտրողների 32%-ը մասնակցել է համայնքի ղեկավարի ընտրությանը։ Գրանցված միակ տեղնացուն ընտրվել է 1195 կողմ և 37 դեմ ձայների համամասնությամբ։ Անվանվել է ճանաչվել 67 քվեաթերթիկ, խախտումներ չեն արձանագրել։ Շուշի գիշիում համայնքի ղեկավարի ընտրությանը մասնակցել է համայնքի 5.4 տեղամասում գրանցված 967 ընտրողներից 560 կամ ընտրողների մոտ 58%-ը։ Սերոբ Աղաբեկյանի օկտին քվեարկել է 294, իսկ Արմեն Ավագիմյանի օկտին 231 ընտրող։ Անվանվել է ճանաչվել 35 քվեաթերթիկ, այստեղ էլ միջադեպեր չեն եղել։ Արամ Ավագյանին ռևում ճանաչում են բոլորը, ռևից դուրս շատերը։ Գյուղը զարգացնելու բազմաթիվ ծրագրեր ունի։ Բոլոր ծրագրերն էլ նախատեսում են էապես բարելավել ոչ միայն անձամբ իր, այլև համագյուղացիների բարեկեցության մակարդակը, այդ գործընթացի մասնակից անելով նաև իրենց ռևի բնակիչներին։ Ծրագրերը կային դեռ մինչև պատերազմը, պատերազմից հետո ավելացել են նորերը։ Էթնոտուրիզմը լինելու, մեր տուրիզմը էկոտուրիզմ, այսինքն սննդով բանը ստեղ սա էկոլոգիկն է, մեր ձեռքով աճեցրած, արտադրած բաներով, սննդով կերակրելու ենք բաներին,
եկողները։ Ու բացի դրանից բուժումներ են կանցկացնելու իպոթերապիա ձեր միջոցով։ Ասկերանի շրջանի Ռև գյուղի զարգացման ծրագրեր ունի գործարար աշխարհազորայինների գումարտակներից մեկի հրամանատար Արամ Ավաքյանը։ Հայրենի գյուղի շենացման ուղղությամբ նաև որոշ քայլեր ձեռնարկել է։ Այս ջարդված խաչքարերն ու տապանաքարերն աշխարհազորի տղաների հետ հավաքել է գյուղի տարբեր հատվածներից։ Ուզում են բացօթյա թանգարան ստեղծել, որտեղ էլ կհավաքեն գյուղում գտնված դարերի պատմություն ունեցող իրերը։ Այդ կերպ Արամը փորձում է փրկել Ռևի մշակույթն ու պատմությունը, գյուղական տուրիզմ իր բոլոր ենթաճյուղերով։ Սա է Ռևի զարգացման հեռանկարը, համոզված է Արամը, եւ այդ ուղղությամբ առաջին քայլերն արդեն սկսել է, հյուրատներ է կառուցում։ Պապս տատս աղջեն, բայց տունը որպեսի չկորչի, չփլվի, այնա շատ հինացել է, ուզում ենք նորոգենք ու հյուրատներ ենք շինելու տուրիստների համար, բուժվող, ովքեր գալու են բուժում սեանսներ, անցկենան մի քանի օր մնան, եւ ոչ մենակ բուժումների համար, ուղղակի կարող են գան գյուղի տան մնան։ Արամ Ավաքյանն էկոնոմիկայի եւ գյուղատնտեսության նախարարության կողմից իրականացրած դրամաշնորային ծրագրի շահառու է։ Ստացած 5 միլիոն դրամն օգտագործել է հյուրատան կառուցման համար նոր տեխնոլոգիաներով, բայց խստորեն պահպանելով ավանդական ոճը։ Գացինը որպես ռուչկա, էլի։ Ցիկես տալով մտնես մեջ, այդտեղ դուշովոյ։ Հյուրատների կառուցման աշխատանքներում ընդգրկված են աշխարհազորայինները, նրանք, ովքեր այդ գործում վարպետներ են, ունեն ազատ ժամանակ ու ցանկություն, իսկ ճարտարապետական ու գեղարվեստական լուծումները Արամի երևակայության արգասիքն են։ Ռևն ամբողջությամբ ունենալու է իր գյուղական կոլորիտը, համնոհոտը, որոշ էսքիզներ արդեն ունի, ասում է հաջողության դեպքում պատրաստ է Ռևը հեքիաթային գյուղի վերածել։ Արամը շատերին հայտնի է նաև ավանակների իր ֆերմայով, որը նույնպես Ռև գյուղում է։ Չեր ծնում, բերեցինք ստեղ ծնել։ 4 տարի առաջ է սկսել այս գործը։ Ավանակի կաթից բուժիչ քսուկներու օճառներ է պատրաստում։ Առողջարար այս կաթը նաև համտեսել են շատերը, անվճար։ Աշխարհի համար մեկ product-ը նա ամենից ուժեղ վիտամիններն է։ Եվ շատ համեղ։ Կաթը արդեն մի տարի է, տարուց ավել միջև պատերազմը սկսելը։ Մենք սկսել ենք ժողովրդին բաժանել, ով իմ համարս համար։ Այդ քունի, հա։ Հա, ով հիվանդ էս հիվանդություններից, թոքային հիվանդություններից բանարել, էս կովիդից, մովիդից, ով իմ զորքը պատերազմի ժամանակ կաթով եմ պահել, որ չհիվանդանա։ Էկոնոմիկայի և գյուղատնտեսության նախարարության դրամաշնորային ծրագրերից օգտվելու համար Արամը նաև ներկայացրել է իր երկրորդ նախագիծը, կապված հիպոթերապիայի հետ, որը սակայն չարժանացել հանձնաժողովի դրական եզրակացությանը։ Դա Արամի թևաթափ չի արել, փնտրում է հովանավորներ ձիաբուժության հետ կապված մտահղացումը կյանքի կոչելու համար։ Այստեղ աուրան այնպիսին է լինելու, այնպես սարքած ենք լինելու, որ մտնողը ստեղ ներվային համակարգից սկսած մինչև ոսկորային հիվանդությունները բուժել են մենք, տարբեր հիվանդությունը բուժումա իր մեթոդով։ Դրանք ինչ բուժումներ են կոչվում։ Հիպոթերապիա, ձիերի միջոցով բուժումներ։ Եվ սա դեռ ամենը չէ, տուրիստների համար Ռևը հետաքրքիր դարձնելու։ Արամը ժամանցային ծրագրերի եւս ունի նախատեսած, որոնցից մեկը նույնպես կապված է ավանակների հետ։ Շոու Էշպոլը ենք կազմակերպելու, այդ քուրակները սովորացնելու ենք ֆուտբոլ խաղալ։ Բավարար ֆինանսական միջոցներ հայթայթելու պարագայում ծրագրերը կյանքի կկոչվեն 1 տարվա ընթացքում։ Գենադի Երեմյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օրլրատվական։ Արցախը 19-րդ դարի հայ գրականության մեջ, այսպես է վերնագրված Զինաիդա Բալայանի տարիների աշխատանքը ամբողջացնող մենագրությունը, բանահյուսությունը ներկայացվել է պատմական զարգացումների հոլովույթում, գիրքը գործընկերների դրական արձագանքին է հրանացել, այն նախատեսված է ինչպես նեղ մասնագետների, այնպես էլ ընթերցողների լայն շրջանակի համար։ Արցախի պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետի գրականության և ժուրնալիստիկայի ամբիոնի նախաձեռնությամբ բանասիրական գիտությունների թեկնածու դոցենտ Զինաիդա Բալայանի Արցախը 19-րդ դարի հայ գրականության մեջ վերտարությամբ ուսումնասիրությունը Արցախի թեման ներկայացնող եզակի և համապարփակ գրականագիտական անդրադարձ է հայ գրականության համապատկերին։ Արված աշխատանքը բարձր է գնահատում բանասեր ռեկտորը։ Ամենայն մանրամասնությամբ հանգամանորեն քննված է 19-րդ դարի գրական բոլոր այն ստեղծագործությունները, որտեղ տեղ է գտել Արցախը իր տարբեր բնագավառներով, իր ներքին և արտաքին կյանքով։ Եվ ինչն է հետաքրքիր, որ յուրաքանչյուր և ներածության մեջ և 6 գլուխներից յուրաքանչյուրում հանգամանորեն ներկայացված է համապատասխան ժամանակաշրջանը և այդ ժամանակաշրջանում ստեղծված
ստեղծագործությունները։ Զինայդա Բալայանը կատարել է բանասիրական հավաքչական ահագին աշխատանք, արդյունքում ստեղծվել է գիրք, որը միտված է դառնալու բազա Արցախի վերաբերյալ 19-րդ դարի գեղարվեստական պատկերացումների մոտեցումների վերաբերյալ։ Գրականագիտության ոլորտում իհարկե սա պահանջարկ ունեցող գիրք է եւ բնական է, որ առաջինը հենց Արցախը պիտի տար այսպիսի մի արդյունք։ Աշխատությունը հրատարակվել է Արցախի պետական համալսարանի գրականության եւ ժուրնալիստիկայի ամբիոնի նախաձեռնությամբ։ Առաջին ընթերցողներից է բանաստեղծ Սոկրատ Խանյանը, ով նաեւ գրքի խմբագիրն է։ Արցախագիտությունը չի կարելի տարանջատել հայագիտությունից, բայց ընդգծեմ, որ այսօրվա մեր չակերտավոր հարևանների վայրահաչոցների ֆոնի վրա շատ կարևոր է արցախագիտությունը զարգացնելը։ Ուսումնասիրությունը հենց այս համատեքստում է արժեքավոր եւ ողջունելի։ Աշխատության գլխավոր հերոսը Արցախն է, որպես պայքարի խորհրդանիշ, սկզբնաղբյուրները նախանցյալ դարի անվանի մտավորականների, արձակագիրների եւ պատմաբանների անաչառ, նաեւ ոչ անկողմնակալ աշխատությունները փոքրիկ, բայց արինքնող ու ամուր բնակչությամբ ու բնությամբ առանձնացող երկրի մասին, որը Հայաստանի 10-րդ նահանգը լինելով հանդերձ նրա դարպասնությունն էր։ Գիրքը նախատեսված է ինչպես նեղ մասնագետների, այնպես էլ ընթերցողների լայն շրջանակի համար։ Գրականության հիմնահարցերը հեղինակը դիտարկել է պատմական հոլովույթներում։ Այս գրքի ամեն մի խոսքի հետ հերոսների համակարգը ներկայացնող արցախցիների հայության բեկորների հետ բոլորի հետ զրուցել եմ։ Բոլորի կամքը, բոլորի հավատարմությունը անմիաբան մելիքներին դնգստել եմ։ Արցախը 19-րդ դարի հայ գրականության մեջ աշխատությունը Զինայդա Բալայանի հերթական գիրքն է։ Գիտնական բանաստեղծուհին բազմաթիվ գրքերի եւ հոդվածների հեղինակ է։ Վեհանուշ Հովսեփյան, Տիգրան Սարգսյան, Օր Լարատվական։ Դեկտեմբերի 10-ին կատարվել է 394 թեստավորում, որի արդյունքում Արցախում կորոնավիրուսային հիվանդության 30 նոր դեպք է գրանցվել։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին ստացիոնար բուժում է ստանում 97 վարակագիր, բժիշկները 13 հիվանդի վիճակը գնահատում են ծայրահեղ ծանր, 52-ին ծանր։ Դրանց թվում նաև երիտասարդներ կան։ Առողջապահության նախարարությունը կրկին հորդորում է հետևյալ ցուցումներին նոր բռնկումներից խուսափելու համար եւ օր առաջ պատվաստվել։ COVID-19-ի դեմ պատվաստումներն իրականացվում են Հանրապետական բժշկական կենտրոնի ամբուլատոր պոլիկլինիկական բաժանմունքում մինչև ժամը 19-ը, Արևուկ բուժմիավորումում, համաճարակաբանության եւ հիգիենայի կենտրոնում, Ասկերան, Մարտունի եւ Մարտակերտ քաղաքների բուժմիավորումներում։ Տեղեկությունների համար կարող եք զանգահարել 047 94 32 27 հեռախոսահամարին ժամը 9-ից 17-ը։ Որ Արցախում տնտեսական կյանքը վերականգնելու ուղղությամբ ջանքեր են գործադրվում եւ դրանք արդեն տալիս են որոշակի արդյունք, վերջին ամիսներին շատ է ասվել։ Դա նաեւ վիճակագրական ցուցանիշներն են հաստատում, սակայն ամենատպավորիչ թվերից առավել տպավորում է հերթական հաջողված օրինակը, հերթական նոր նախաձեռնությունը։ Հենց նման մի նախաձեռնություն օրերս կյանքի կոչվեց Ստեփանակերտում, ապահովելով շուրջ 25 նոր աշխատատեղ։ 2020 թվականի պատերազմից 1 տարի անց Արցախում կրկին աշխուժանում է տնտեսական կյանքը։ Պետական ծրագրերին մասնավոր նախաձեռնություններն են ավելանում։ Հերթական օրինակը Ստեփանակերտում է արձանագրվել։ Էմբադա առևտրի կենտրոնի առաջին հարկում բացվել է Տիտան առևտրի կենտրոնը։ Լիպարի Տասատրյանի խոսքով Արցախում նման բիզնես ծրագիր իրագործելու գաղափարը կար դեռ մինչ Արցախյան երրորդ պատերազմը։ Պատերազմից հետո էս մի տարի 1 տարում պրոյեկտը ավելի արագացրեցինք, որպեսզի մարդիկ հուսալքված են եւ այլն, որպեսզի հասկանան, որ դեռ կյանք այստեղ շարունակվում է ու շարունակվելու է։ Պատերազմական գոտում մեզ ներդրում անելը դա արդեն իսկ փաստ է, որ այստեղ ամեն ինչ նորմալ լինելու շարունակվելու է։ Մենք ամեն ինչ անում ենք, որ Արցախի ժողովուրդը չտարանջատվի Հայաստանի ժողովրդից, որտեղ ընդհանուր առմամբ մեր մի մասնիկն ենք, բոլորս միասին պետք է զարգանանք, պայքարենք ու առաջ գնանք։ Առևտրի կենտրոնի պրոյեկտի ղեկավարի խոսքով ծրագրի արդյունքում նաև մեծ թվով աշխատատեղեր են բացվել։ Աշխատակիցներ ընտրելիս նախապատվությունը տալիս են տեղահանված բնակիչներին։ Տալիս ենք առաջնահերթություն նաև տարահանվածներին։ Մենք ունենք աշխատողներ, որոնք Հադրութի շրջանից են եւ այլն, եւ մյուս շրջաններից։ Ընդհանուր առմամբ
ով կարիք ունի աշխատանքի։ Մենք սովորացնում ենք, մենք խնդիր չունենք սովորացնել, մենք ամենից սովորացնում ենք, այդտեղ մարդիկ են, որ ընդհանրապես բնակավարի չեն եղել, մենք այս պրոյեկտի ընթացքում իրենց ամեն ինչ սովորացրել ենք, 25-ից 30 հոգի արդեն իսկ ունի աշխատանք ու դեռ կարող է ընդլայնվել։ Նորաբաց առևտրի կենտրոնը գործելու է առավոտյան ժամը 8-ից մինչև կեսգիշեր։ Վեհանուշով Սեփյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օր լրատվական։ Արցախի ֆուտբոլի ֆեդերացիայի եւ Լեռնային Արցախ ֆուտբոլային ակումբի անմիջական նախաձեռնությամբ եւ աջակցությամբ 3 ամիս առաջ մեկնարկած մրցաշարը 10 թիմերի մասնակցությամբ հասել է իր եզրագծին։ Ստեփան Ակերտի Ստեփան Շահումյանի անվան հանրապետական մարզադաշտում այսօր տեղի ունեցել մինչև 15 տարեկան պատանիների առաջնության եզրափակիչ փուլը։ Եզրափակչում ուժերն են չափել Ասկերանի Բերդ եւ Լեռնային Արցախ ֆուտբոլային ակումբի մանկապատանեկան դպրոցի թիմերը։ Թեժ մրցապայքարից հետո հայտնի են դարձել մրցանակային տեղեր զբաղեցրած լավագույն թիմերը։ Երրորդ տեղ զբաղեցրել է Մարտունու Ավո թիմը, երկրորդ տեղ զբաղեցրել է Ասկերանի Բերդ թիմը, առաջին տեղը զբաղեցրել է Ստեփանակերտի Լեռնային Արցախ ֆուտբոլային ակումբի մանկապետանական դպրոցի թիմը։ Թիմերը պարգևատրվել են դիպլոմներով, մեդալներով և դարամական հրապարակով։ Իսկ առաջին տեղը նաև Գալատով։ Այսպեսին էր օրը օր լրատվականում, շնորհակալություն, որ մեզ հետ էիք, բարի գիշեր։